Սիրելի հայրենակիցներ, բատվարժան, բատկամավորներ և հարգելի հյուրեր։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը արդեն այսօր ընդրած է իրազեկային ժողովի խորհրդարանի երկրորդ գումարման բատկամավորները։ Ինձ համար մեծ պատիվ մնե, որ վերջին 1.5 տարիներու ընթացքին իմ ղեկավարած կառավարությունը հաշվետու ըլլա նման ազգային ժողովի առջև։ Ազգային ժողովը, խորհրդարանը, որ հայոց արդի պատմության մեջ ինքն իր մով այսօր կներկայացնի բացառիկ և յուրահատուկ քաղաքական և ազգային անփեգանելի բարձրագույն արժեքը, որովհետև այս 77 հայրենասեր և նվիրյալ պատգամավորներեն փաղկացած խորհրդարանը գրծավ ձեռք բերել Արևմտյան Հայաստանի հայության մինչ օրս լայնակույն ներկայացուցչական գարքավիճակը, որ փաստացիորեն գվայել է թե դարակիր հայության և թե քրավյալ Արևմտյան Հայաստանի ներառյալ գիլիգյո հայության լիազորությունը։ Եվ այսպիսով գտարնա Արևմտյան Հայաստանի հայության գետրոնական, ներկայացուցչական և միակ լիազոր մարմինը։ Եթե ուրիշը գա, ինձ հիշեցուցեք։ Երկար 99 տարիներու ընթացքին, եթե ուրիշ կառույցը գա, որ Արևմտյան Հայաստանի հայությունը կներկայացնի և ընդրովի կազմված է, ինձ հիշեցուցեք, որքան որ ես գիտեմ, չգա։ Ողջ հայությունը վերջին 100 տարիներու ընթացքին չգրցան կյանքի գոչել որևէ մեկ նման լիազորություններով օժտված ազգային քաղաքական մարմինը։ Գնդունինք, որ ազնիվ և հետևողական փորձեր գային, բայց այդ փորձերը ըստ էության կամ բավարար չափով համոզիչ չէին, կամ ալ չգրցան թիմադրել իրենց հակատրող և խոչընդոտող թավադրություններուն։ Մեր փորձառություններեն մեկնելով ավելի հավանական կգտնենք երկրորդը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցն ալ զերծ չէր նման թավաթիր հակատրությունները և խոչընդոտները։ Նույնիսկ ավելի թաժան և վայրագ էին մեր թեմ գիրարված թավաթրությունները։ Բայց մենք թիմացանք շնորհիվ գարկմը կորձոններու, որոնց հիմնականը գրնան վստահորեն ընդգծել, այն ալ որ մեր կորձունեությունը իր առաջին քայլերեն իսկ վստահություն չգաբեց որևէ մեկուն վրա։ Մնաց զերծ մեր ազգային վիզին բարդատրված բոլոր ցևի գաշկանդումներեն կամ գաղապարավորված մտածողություններեն։ Սկսավ բարձ, չինչ և հստակ նպատակով ու հենվեցավ անոր վրա, որ գա, և ոչ թե այնինչի վրա, որ պետք էր ըլար։ Ինչ գա, անոր վրա հենվեցավ մեր կառույցը, երազներու վրա չի հենվեցավ։ Այսօր արդեն անցած են լման 14 տարիներ, այն օրեն, երբ այս բոլորը սկսավ 17 դեկտեմբեր 2014-ին Արևմտյան Հայաստանի հայերու ինքնորոշման իրավունքի հռչակագրով, որ լույս տեսավ Շուշիի մեջ ու ծնունդ տվավ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդին։ Այս 14 տարիներուն ընթացքին հայ ազգի փուրմը հայրենասերներ արմատական փոփոխություն մտցուցին ողջ հայության արդի պատմության մեջ։ 100 տարիներու լաց ու գոցեն հետո հայությունը այսօր ունի Արևմտյան Հայաստանի իրավունքները վերականգնելու և իրականացնելու մինչև գործված հայրենիքի լիարժեք ազատագրման և ազգային պետականության վերահաստատման լուրջ և իրաբաշտ հնարավորություն։ Հնարավորությունը, որը ստեղծվեցավ լուրջ և հարադև աննգուն կորձնական և քիդագից քայլերով և ոչ թե ջրջրուն թադարկ վանկարկումներով։ Ստեղծվեցավ ազգային արժանապատվությամբ
եւ նվիրվածությամբ օժտված, անսասան հայերու ջագադի քաղցր եւ շրայլ քրդինքներով, եւ ոչ թե բերջախոսությամբ կամ բաժակաճարերով։ Հարկերիներ, այստեղ նշեմ, որ այս կարույցը եւ նման միտ անդրադառնամ հիմա, մենք դարակիր հայերս ենք, դարակրված հայերս ենք, ապրած ենք համայնքներու մեջ, օդար երկրներու մեջ, մենք բոլորս առիթը չենք ունեցած մեր մայրենի լեզուն ճիշտ ձևով ուսանելու։ Ամենա ողջ օրինակը ես եմ, իմ մայրը 61 տարի հայերեն լեզվի ուսուցչուհի եղած է, հայերեն լեզվի եւ քերագաղության, բայց ես փախտը չեմ ունեցած իր աշակերտը դառնամ։ Այնինչ որ այսօր գիտեմ, ինքնաշխատանքով եղած է, եւ ուրիշներ չեն ունեցած նույնիսկ փախտը հայկական դպրոցի երթալու, թեկուզ Հալեբի եւ Բերութի մեջ հնարավոր էր, ովքեր փախտ ունեցած են այնտեղ ծնվելու եւ ապրելու, ունեցած են այդ առիթը հայերեն լեզուն ճիշտ ձևով դիրաբերելու։ Հիշեցնեմ ցեզ, որ Հակոբ Հակոբյանը նույնիսկ քրել գարտալ չէր գիտեր հայերենով, արևմտա հայերենով, եւ այսօր արդեն դարձած է պատմական երևույթի, չէ՞, օրինակ կբերեմ, եւ այսպես շատեր։ Ինչու՞ գսեմ այս բոլորը, ովքեր ինչ որ քրական ցիրքեր ունին, մենք կնախանցինք իրենց, այո, մենք ագուզենք ունենալ այդ ցիրքերը, լեզվական ցիրքեր ունին։ Մեզ երբեմն կքննադատեմ, որ արևմտյան Հայաստանի իրավունքներով սպաղվել է առաջ, արևմտա հայերենն էլ է սորվեցեք։ Ադոր համար գանտրատարնամ այս կենին։ Այսօր օրինակ Ժնևի մեջ հավաքված 40-ը ավելի մեր ընկերները կան, որոնք լրիվ Եվրոպայի մեջ ծնված են, ոնտեղ ապրած են, բայց այսօր նվիրյալ գմասնակցին իրենց ազգի քերակույն շահերը պաշտպանելու գործունեության մեջ։ Այդ տեսակ մարդկանց ադոր համար գսեմ, բերջախոսություններով եւ բաժակաճարերով չէ, որ հայրենիք կպաշտպանվի կամ հայրենիքի իրավունքները կպաշտպանվին։ Անոնց պատասխանը թող դա Կամալ Քաթիբան, գիշեք Կամալ Քաթիբան ինչ գրած է։ Եթե տուն լեզվակետես, այս ես, այն ես, բայց Հայաստանը օգուտ չունի քու լեզվակիտութենեն, քու էլ քու լեզվակիտության վրա, նույնպես եթե հարստություն գուտակած ես եւ ամեն ինչ կրնաս քնել, բայց օգուտ չունի Հայաստան քու հարստութենեն, քու էլ քու հարստության դալ վրա։ Ցավոք, մենք երբեք այսպես գոբիտ չենք խոսած, բայց քիչ մը արթննալ պետք է մեր ժողովրդի մոտ, մեր հասարակության մոտ, նպատակն է կարևորը։ Մեկ խոսքով, այսօր արևմտյան Հայաստանի հայությունը արդեն փաստացիորեն ունի իր գետրոնական ներկայացչական միակ լիազոր մարմինը, եւ այդ թուգեք պատվարժան պատգամավորներ։ Սա երբեք չի նշանակեր, որ առաջին գումարման նախորդ խորհրդարանը նաեւ արևմտյան Հայաստանի հայության ազգային քաղաքական դաշտի միակ ընդրովի կառույցը չէր, բայց ներկա երկրորդ գումարման ընդրություններով ստեղծված ծեր խորհրդարանը դարձավ պատմական երևույթ, երբ ծեր ընդրության մասնակցեցան նաև մեր քրավյալ արևմտյան Հայաստանի եւ Գիլիգիո հայությունը, եւ այդպեսով ցույց ստացակ գետրոնական ներկայացչական լիազորություն, այնինչ որ միջազգային օրենքով ցեզի գուտա միջազգային իրավական անձնավորության ղարքավիճակ։ Ահա թե ինչու բադիվ գսկամ ծեր թիմած ներկայացնելու արևմտյան Հայաստանի Հանրապետության իմ ղեկավարած ղարավարության հաշվետվությունը։ Գխոնարիմ արևմտյան Հայաստանի ժողովրդին արչև, որ ցեզի ընձայեց այդ ղարքավիճակը։ Ընդհանրապես, ըստ արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության, ղարավարությունը հաշվետվու խորհրդարանին թիմած անցնող մեկ դարվա իր իրականացուցած գործունեության մասին։ Այսօր ես պիտի ընթերցեմ ցեզ ծեր թիմած 2018 թվականի ընթացքին մեր ղարավարության կատարած հրաբարական գործունեություններուն ցուցակը, բայց նկատի առնելով, որ մենք միասին գանցնինք դեպի օրենսդրական աշխատանքներու նոր հանգրվան,
Հարմար կդա, որ ներկայացնեմ նաև 5 հունիս 2015-ին իվեր իմ ղեկավարած Ղարավարության գործունեությանց դրամապանությունն ու աշխատելա ոճի ընդհանուր հատկանիշները։ Այս բոլորեն առաջ ինձ թույլ տվեք խոստովանելու, թե գուզ հրապարակային օրեն առաջին անգամը ըլլալով, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության գարույցին իմ միանալուս հիմնական, նույնիսկ առանցքային միակ մղիչը դարձավ այն գարույցին 2020 թվականի 19 հունվարին միջազգային ճանաչում ստացող Հայաստան պետության իրավականորեն շարունակվող հանդիսանալու հանգամանքը։ Սա մեծ կարևորություն ունի, ընկերներ։ Մենք պետություն ենք, որ կշարունակենք իրավականորեն 19 հունվար 2020-ին միջազգային ճանաչում ստացած Հայաստան պետությունը եւ այս միջազգային օրենքի կողմեն ընդունված եզրույթը եւ աշխատելակերպ։ Այսօրվա Ռուսաստանը ինքնալ իր գարքին հրճագած է, որ ինքը շարունակողն է, իրավական շարունակողն է բոլշևիկյան Ղարավարության։ Սա ընդունված եզրույթ է։ Բարձաբես այն դվյալ ազգի ժողովուրդն է, որ պիտի ստանցնի այդ պատասխանատվությունը։ Եթե ոչ ոք ստանցնած է այդ պատասխանատվությունը 99 տարիներու ընթացքին, մեր հանցանքը չէ, որ մենք այսօր վերցուցած ենք այդ պատասխանատվությունը։ Հարկելիներ, այս իրողությունը թող միշտ ունենանք մեր գիտակցության գիզագետին մեջ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության այսօրվա պետական գարույցը միջազգային ճանաչում ունեցող Հայաստան պետության իրավականորեն շարունակվող պետությունն է։ Սա մեր իրավաքաղաքական գործունեության շարժիչ ուժի հիմնակարն է, ոչ որ ոչ միայն պետք է պահպանել, այլ զարգացնել ու հզորացնել հնարավոր եւ ոչ հնարավոր բոլոր միջոցներով եւ մեր ազգային գիտակցության բոլոր հնարքներով։ Անհրաժեշտ էր, որ ես ընդգծեի այս իրողությունը, որպեսի ավելի հեշտ ձևով ընկալվին այնինչը, որ հիմա ծեր ուշադրության պիտի հանձնեմ անցնող 2-3 տարիներու անցուցարձերուն եւ մեր գործունեությանց եղանակներուն մասին։ Ուրեմն, երբ միացա Արևմտյան Հայաստանի Հանրապետության գարույցին 21 մարտ 2016-ին, ինձ վստահվեցավ արդակին գործոց նախարարության պատասխանատվությունը։ Շատ ոգևորված էի եւ պատրաստ առաջին օրեն իսկ գործի լծվելու առավելակույն թափով։ Երբ ժամանակի ընթացքին ավելի մոդեն ծանոթացա պետական համագարկի այլ գործընկերներուն, չեմ թաքցներ, որ գդրուկ հիաստապություն մը եկավ վրաս։ Այնտեղ գային այն օրերու վարչապետի եւ ազգային ժողովի նախակահի տերերը կատարող անձեր, որոնց մասին առնվազն կրնամսել, որ ոչ մեկ բան գիտեին դարակիր հայության մասին, ոչ մեկ բան։ Ինչպես կարելի պիտի լար Արևմտյան Հայաստանի իրավունքները իրականացնել այնպիսի աշխատակազմի միջոցով, որ նույնիսկ նվազագույն պատկերացումն իսկ չուներ, թե ինչպես հարաբերիլ Արևմտյան Հայաստանի այդ տարակրյալ կարևորագույն հատվածին հետ։ Ծտու խաղողի պատմվածքին պես, գիտեք ծտու խաղողի պատմվածքը չէ, որ աղվեսը չի հասավ խաղողին, ծտու է հասավ։ Ուրեմն ծտու խաղողի պատմվածքին պես, իրենք զիրենք կարդարացնեին ասելով, որ դարակույրը սպյուրք այլևս գոյություն չունի։ Մի քանի տասնյակ միլիոն, ուշադրություն մի՛ դակ, 8 միլիոն, 10 միլիոն որ գսեն, մի քանի տասնյակ միլիոն գազմող դարակիրը սպիրկը գոյություն չուներ իրենց համար։ Կարևորենք, ոչինչ չգիտեին այս սպիրկի մասին։ Շուտով թիմակները ինգան եւ ամեն ինչ բարձվեցավ աչքերուս առջև։ Ասկային խորհրդի նախակահը այդ օրերու կրաված էր ասկային խորհուրդը։ 64 պատգամավորները գրջատած քանի մը հոգի, որոնց միակ ներդրումը եղած էր խնկարկել իրենց շեֆին, շեֆեր իրենց համար։
Խնգարգել իրեն շեֆին որոշումներուն, իրեն շեֆը գիտեք ինչ էր իր Skype-ի անունը, դիկտատուրա, ազգային ժողովի, նախակահի, Skype-ի ծածկանունը դիկտատուրա էր, իսկ իրեն խնգարգողներեն մեկը իր Skype-ի նգարը թրած էր շամպանի բաժակ բռնած այսպես, եւ այդ շամպանի բաժակ բռնողը Եվ որ նույն դարձավ արևմտա հայերենը, որ պետք է գիրարվի մեր պետական բոլոր թղթակցություններում մեջ, կայն որ մինչ այդ արևելա հայերենով ամեն ինչ կշարադրվեր։ Եվ որ այդ հարցը բարձրացինք, բարոն Նաջարյանը շատ լավ գիշե, մեզ հարց տվավ այդ շամպայն բարձրացնող դիգինը, որ մեկ արևմտա հայերենը պիտի գիրարեք։ Չէ, խնդալիկը, չէ, կաղապար իսկ չունի, թե արևմտա հայերեն ինչ կնշանակ է, հա? Ինչ որ է, չէ, չէ, ամենչ գոյությունի։ Եվ այդ խնգարգողներում մեջ կար նաև այսպիսի անցմը, որ եվ որ իմ հետ անցնական ինչ-որ փախում ունեցավ այս մեր կառավարական հարցերով, Մտի գրեք, իր գայք հեչի վրա, հրաբարագային, ինձ գսեք ճակատիտ գաբար պիտի դամ։ Այդ տեսակ էին պատգամավորները, այդ տեսակ էին այդ շեֆի դիկտատուրայի խնգարգող հետևորդները, այսպիսի մարդիկ հավաքած շուրջը 64 պատգամավորի դեղ ազոնք կքվայարգեին։ Ես այս բոլորը կպատմեմ, որ իմանաք ինչպիսի վիճակ էր, երբ որ ես նոր մտա այս համագարքեն ներս։ Եվ ասոնք որոշումներուն կքվեարգեին բոլոր 64 պատգամավորներուն անունով։ Իսկ վարչապետի թեր կատարողը ոգևորված գիշերները, ոգևորված լավմը, իր քրական կարողություններեն, որոնք եթե ճիշտ ձևով կործած էր, շատ մեծ նպաստ կրնար բերել այս սրբազան աշխատանքին, բայց մղվելով իր անձնական եսասիրությունով ու անկարող մնալով իր շեֆի առջև անդարձած էր անկորձունյա եւ դեսական երազանքներով մոլորած շեֆի գամքը կատարող ենթագայիմը։ Պատկերացեք, վարչապետի թեր կատարող անձ 2016-ին Թեկդեմփերի վերջավորտյան, որ կառավարության ուղերձը ինչ որ հոտվածով մը կամ ծևով մը աշխարհին պետք է ներկայացվի, Արևմտյան Հայաստան Միացյալ Նահանգներ ասելով այդպես վերնակրով ինչ են հարաբերությունները կամ ինչ գաբ ունին, այդ նյութով հոտված մը քրած է, հենվելով 2006-ին ինչ որ թոշակի ելած ամերիկացի սպայի մը հոտվածի վրա։ Պատկերացեք, 2016-ին գփնորոշ է Արևմտյան Հայաստան Միացյալ Նահանգներու ինչ պետք է լինան հարաբերությունը, ըստ 10 տարի առաջ թոշակե դուրս եկած սպայիմը, եւ ոչ թե նախակահիմը ասենք կամ կոնգրեսմենիմը, սպայիմը հոտվածի վրա հենվելով ինքը գվորոշ է, որ հույս չկա Միացյալ Նահանգներին։ Այդ տեսակ էր։ Հիմա զարմանալին հետո գուկա այս կերբարները իրենք զիրենք շատ ինքնավստահ հսկալով մոտեցան ինձ ցնցիչ առաջարկով մը, նոր որ ես համագարկ մտած էի որպես արդակին գործոստ նախարար, մեկուսացնել Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանին, ինձ այդպիսի առաջարկով մոտեցան, որ պետք է Արմենակ Աբրահամյանին մեկուսացնենք։ Զայն ինձի ներկայացնելով որպես ներկա անկորձության եւ լճասած վիճակին հիմնական պատճառը։ Ես մինչ այդ օրը դակավին անցած ծանոթ չէի պարոն Աբրահամյանին։ Իմ համակորձակցությունս իր հետ կկատարեինք Skype-ի միջոցով։ Բայց մեկնելով իմ սեփական փորձառությունեն եւ իմ ազգային դրամապահությամբ ուղղորդվող թատողութենեն, նաեւ
ու ամենակարևորը այնինչ կիչ առաջ նշեցի, այս պետական գարույցի նկատմամբ բաշտման լալու բատասխանադվության կիտակցութեն են, անրաժեշտ կդա անպայմանորեն անցամբ հանդիպիլ Հանրապետության նախագահին հետ և ապա որոշել գամ հեռանալ այս գարույցեն և գամ ալ ամեն ուժով դեր կանգնել ու պաշտպանել ձայն։ Դեպքերը եկան, որ այդ սպասված հանդիպումը շուտով տեղի ունեցավ 2016-ի ամառը, երբ այդ վարչապետը որոշեց երկար արձակուրդի երթալ, մոտ 3 ամիսով, կորձեր չունինք, այսինքն կառավարություն կորձ չունի, գրնայինք արձակուրդ առնել 3 ամիս։ Եվ պարոն Աբրահամյանը այցելեց Երևան քանի մը շաբաթով, որուն ընթացքին մենք յուրահատուկ առիթ ունեցանք իրարու ավելի մոդեն ծանոթանալու ու ճանչնալու։ Ու իմ որոշումս արդեն վերջնական էր, որ պիտի մնամ ու այս պատմական կարևորություն ունեցող մեր ազգային կառույցը պիտի ոչ միայն պահպանենք, այլ զարգացնենք ու հուզորացնենք հնարավոր և ոչ հնարավոր բոլոր միջոցներով և մեր ազգային գիտակցության բոլոր հնարքներով, և այդպես հալ եղավ։ Արդեն այս հանդիպումեն առաջալ ես և պարոն Աբրահամյանը միասին մղած էինք Սևրի թաշնակրի վավերացման պայքարը։ Մինչև այդ վավերացման իրականացումը 24 հունիս 2016-ին մենք միասին երկար ու թեժ վիճաբանություններու մեջ էինք այս քայլին թեմ հանդիսացող այդ օրերու ազգային ժողովի դիկտատորան, նախագահի թիրքը կրավող Գերբարին հետ։ Անպարզապես թեմ էր, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը վավերացներ Սևնի թաշնակիրը, բայց իր թափած բոլոր թույները վերադարձան իրեն, և արդեն անգե անդին բոլորը գիտեք, թե ինչպես այս բոլոր խանքարիչ դարերը հերացան ու կացին վարչապետին հետևեն, երբ Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը վերջի վերջո ընդունեց անոր հրաժարականը ու նշանակեց նոր վարչապետ այդ պատասխանատվությունը վստահելով ինձի։ Ներեցեք ինձ այս երկար նախապանին համար բարձապես պետք էր այս բոլորին մասին անգամ իմը համար նորընդիր ազգային ժողովի շարքերում գտնվող բազմաթիվ մեր նոր գործընկերներուն հստակ բացատրություն տայի այդ բոլորին մասին, որպեսզի մեկ անգամ ընդմիշտ այդ տխուր էջը փակենք ու անցնենք քալիք 5 տարիներուն մեզի սպասող ահռելի մեծ աշխատանքներուն ինքնավստահ և անխախտ քայլերով։ Թավատրություններու ժամանակը անվերադարձ անցած է արդեն, անոնք կացին հանգչելու մեր ազգի արդի պատմության մութ էջերում մեջ։ Գցանես, այնինչ կհնձես, այնինչ կցանես, անգհնձես։ Անցնելով կառավարության հաշվետվության, ես նկատի առնելով, որ մեր ներկա կառավարությունը ինչպիսի վիճակը ժառանգած էր նախորդներեն, պիտի փորձեմ ամփոփ կերպով ներկայացնելու մեր իրագործած աշխատանքները զանոնք դասավորելով հետևյալ ձևով։ Առաջինը, ներքին պետական մակարդակով իրականացուցինք հետևյալը։ 1. Պետականության առումով առաջին հերթին մենք հաջողեցանք մշակել մեր պետական մտածողության և աշխատելակերպի հիմքերը ներքին բոլոր մակարդակներով։ Ընկերներ, հեռախոսները խնդրեմ ցայները անջատեք։ 2. Կորձի թրինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, որպես պետական աշխատանքները կարգավորող և համակարգող քերակույն հիմք, և այսպիսով հնարավորությունն ունեցանք կորձնական օրենքը նահատելու մեր սահմանադրության ներդաշնակությունն ու համապատասխանությունը մեր ազգային առօրյա կյանքի իրականության հետ։ Սահմանադրությունը, ընկերներ, այդպես պատրաստի մենք չենք կրնար ունենալ, ամեն ժողովուրդ, ամեն պետություն ունի իր յուրահատուկ պայմանները և բարակաները, պիտի սահմանադրության նախնական
տեքստը ընդունենք եւ հետո կորզնականի մեջ մենք իմանանք թե որքանով համապատասխանի մեր առօրյա կյանքին հետ։ Այս ալգուզեմ բացադրել, քանի որ մեզ միշտ մեղադրած են, որ 9 մայիս 2016-ին, երբ որ մենք որդեգրեցինք սահմանցությունը, որ վերջնական դեսք չուներ, չէ ուներ։ Ուներ, պետք էր միան փորձի տնել։ Պետք էր միայն առօրյա մեր կյանքին մեջ փորձենք այդ սահմանադրության որքան ներդաշնակ համապատասխան լալ կամ չլալը մենք իմանայինք։ Վերջը վերջո այդպես չէ, որ սահմանադրությունները չեն կարելի չեն ինչ որ փոփոխության կամ բարելավման ենթարկել։ Ուրեմն 9 մայիս 2016-ին մենք որդեգրեցինք մեր հանրապետության սահմանադրությունը թեգուզ տերություններով, բայց պետք էր նախ որդեգրել զայն, ապա կորզի լծել, կորզնականորեն իմանալու համար անոր գադարյալ կամ անգադար լալը։ Հնարավոր չէ դարիները սպասել, հուսալով, որ դեսական օրեն կհասնենք գադարյալ սահմանադրությանը։ Երրորդ, Ղարավարության առաջին քայլերեն մեկը եղավ կորզի լծել մեր սահմանադրությամբ հաստատված արևմտյան արևմտահայերենի գիրառումը, որպես պետության պաշտոնական լեզու։ Մինչ այդ պետական բոլոր փաստաթուղթերը գշարադրվեին արևելահայերենով, այնինչ որ մեծ շփոթություն կպատճառեր դարակիր հայության մոտ։ Բարձե, այսինքն, գսեին, ինչպես արևմտյան Հայաստանի Ղարավարություն եւ արևելահայերենով կհրապարակի։ Արևելահայերենն ալ հայերեն է, բայց այստեղ ինչ որ անհամապատասխանություն կա։ Եթե արևմտյան Հայաստանի պետությունն է, պետք է որ արևմտահայերեն խոսի, առնվազն։ Չորրորդ, շարունակեցինք ամրապնդել մեր հանրապետության ինքնիշխանության սկզբունքը առավել կորզնական քայլերով, ըլլանանոնք միջազգային քաղաքական եւ իրավական ուղղությամբ կամ զարգացնելով սեփական կարողություններու դարողությունը առանց մանրամասնություններու հրաբարագելու, մանրամասնություններ հրաբարագելու։ Հինգերորդ, հաստատեցինք համագարկային աշխատելագերբի հիմքերը, նպատակ ունենալով պետական կառույցներուն աշխատանքները աստիճանաբար դարձնելու համագարկային ինստիտուցիոնալ, այսինքն առանց բացառելու կամ խոչընդոտելու անձնական նախաձեռնությունը։ Այս գործընթացը դակավին չէ հասած մեր ակնկալած մակարդակին, բայց արդեն հիմքերը կան ու կմնա քալի քանքրվանին զայն գադարելա կորզել։ Իսկ 6-րդ, հաստատեցինք նախարարություններու միջև համակորձակցության մտածողությունն ու աշխատելա ոճը։ Կարելի չէ, որ դվյալ նախարարություն աշխատի անչատված մյուս նախարարություններեն։ Սա իրաբաշ չէ։ Պետք է նախարարությունները որոշ չափով մեկը մյուսին կորզունեություններեն դեղյակը լա եւ ի պահանջել հարգին կարողանա միջամտել եւ օգնություն ցուցաբերել։ Ուրեմն երկրորդ մագարտակը ներքին ժողովրդական մագարտակով։ Արևմտյան Հայաստանի ժողովուրդը այսօր բաժանված է 3 տարբեր հիմնական հատվածներու։ Առաջինը Արևմտյան Հայաստանի եւ Գիլիգյո հողին գարչած եւ հոն ապրող հատվածը։ Երկրորդը աշխարհասպյուր դարակրյալ հատվածը։ Երրորդը ցեղասպանության օրերուն թեպի արևելյան Հայաստան անցնող հատվածը։ Այս 3 հատվածներու մեջ դարբերությունները շատ բարդ են եւ խոստովանենք, որ նույնիսկ ցավալի է այդ դարբերություններուն մասին խոսիլը։ Բայց մեր գրած ազգային պատասխանատվություններուն բերմամբ եւ գիտակցելով, որ մեր ինքնիշխանության հիմնակարը կհանդիսանա մեր ժողովուրդը, մեր ղարավարությունը բարդավոր է լուրջ աշխատանքներ կատարելու մեր հարազատ ժողովրդին հետ։ Եթե չեք հետևի, Գոր, խնդրեմ։ Այս 3 հատվածներում մեջ տարբերությունները շատ բարդ են
եւ խոստովանենք, որ նույնիսկ ցավալի է այդ տարբերություններում մասին խոսիլը։ Բայց մեր գրած ազգային պատասխանատվություններում ֆերմամբ եւ գիտակցելով, որ մեր ինքնիշխանության հիմնակարը գահանտեսանա մեր ժողովուրդը, մեր կառավարությունը բարդավոր էր լուրջ աշխատանքներ դանելու մեր հարազատ ժողովրդին հետ, փորձելով հնարավորության չափով այս երեք հատվածներուն մեջ վերագանքնելու մեր ազգային իրավունքներուն նկատմամբ նախ բավարար գիտակցությունը, ապա այդ իրավունքներուն դեր գանքնելու գամքն ու հանցնարությունը։ Մի զարմանակ, երբ բացահայտենք, որ մեր ժողովրդի այս երեք հատվածներեն ամենահանցնարուն եւ պատրաստակամը գահանտեսանա մեր հայրենիքի հողին գարչած եւ մինչեւ այս օրս այդ սուրբ հողին վրա ապրող հատվածը։ Կպատկերացնեք, մենք շփվելով բոլոր հատվածներուն հետ, այսօր մենք կգրնանք ասել, որ այդ հողին վրա գարչած, այսօր թրքախոս գսվի, իսլամացած գսվի, ով քրիստոնյա չէ, հայ չէ գսվի, ամենահանցնարու հատվածն է արևմտյան Հայաստանի հայության։ Երբեք զարմանալի չէ, նույնիսկ Աստված մարդն ստեղծել է առաջ, ստեղծեց հողն ու երկիրը, իմանալով, որ առանց հողի մարդ գոյություն չի կարող ունենալ։ Նույնիսկ Աստված չունեցավ այդ խիզախությունն ու համարձակությունը մարդուն ապրեցնելու առանց հողի։ Բայց կարգ մհայեր, զիրենք իրենց Աստուծմէ ավելի քիդուն ու հզոր պատկերացնելով, գշարունակեն թեր համոզել հայության, որ հողը այդքանալ կարևոր չէ։ Եվ թշնամանքով կմոտենան հողը բահբանող կամ հողը ազատագրել ցանկացող հայերուն։ Հետևաբար, մեր կառավարությունը իր հիմնախնդիրները մեկը դարձուց մեր ժողովրդի բոլոր հատվածներուն հետ ամրապնդել հարաբերությունները եւ համակորձակցությունը։ Այս առումով կհիշենք կառավարության կողմէ ձեռնարկված հետևյալ աշխատանքները. 1. Անհապաղ պատրաստել եւ տարածել արևմտահայերենի հատուկ դասակիրքեր թրքախոսերուն համար։ Նաեւ գրթական դարբեր միջոցներ արևմտահայերենը ավելի բարձ եւ հասանելի ձևով մատուցելու Կրավյալ արևմտյան Հայաստանի եւ Գիլիգյո մեջ ապրող մեր ժողովրդին։ 2. Արևմտյան Հայաստանի եւ Գիլիգյո մեջ ապրող մեր ժողովրդին հետ արդեն գոյություն ունեցող մեր կառավարության գաբերը այսօր հասած են բավական լուրջ եւ պատմական մագարտակի։ Պատահական չէ, որ այսօր մեր այս նորընդիր խորհրդարանը, դուք հարգելի գործընկերներ, ընդրված է նաև արևմտյան Հայաստանի եւ Գիլիգյո մեջ ապրող մեր ժողովրդին կողմէ։ Ընդրական ցայներու 17 դագոսը եկած է Կրավյալ արևմտյան Հայաստանին եւ Գիլիգյային։ Եվ մեր խորհրդարանի այսօրվա շարքերում մենք ունենք արևմտյան Հայաստանի հայերը ներկայացնող հայեր։ 3. Մեր ժողովրդի այս հատվածին հետ հարաբերություններու զարգացման եւ ամրապնդման գործընթացին շատ մեծ թեր ուներ մեր պաշտոնական հերուստադեսիլի Գայքն ու մեր պետական հայրենիք պաշտոնաթերթը։ Այստեղ կգրնամ մեծ բարձանքով արձագանքել, թե այս կառավարության օրերուն պաշտոնական հերուստացույցը որակական սկալի զարգացում ունեցավ, թե դեսկով եւ թե փոխանցագությամբ։ Հիշեցնենք, որ ան այսօր ունի ֆրանսերեն ներողություն, ունի արևմտահայերեն, արևելահայերեն, թուրքերեն, ռուսերեն, ֆրանսերեն եւ անգլերեն բաժիններ, որոնց շուտով պիտի միանան արաբերենն ու հունարենը։ Իսկ 2 հուլիս 2018-ին ի վեր արևմտյան Հայաստանի կառավարությունը կհրապարակե պետության հայրենիք ամենամսյա պաշտոնաթերթը։ Արևմտահայերենով, որ մոտիկ ապագային պետք է վերածվի գիսամյայի եւ հրաբարակվի անպայմանորեն առնվազն թուրքերեն եւ արաբերեն լեզուներով։ Զուգահեռ այս բոլորին, իհարկե պետք է նշել, որ մեր կառավարությունը նաեւ իրականացուց շատ լուրջ եւ որակական զարգացում մեր ժողովրդի
դարակիր հատվածին ուղությամբ։ Մենք հատույն բումներ ունեցանք մեր հանդեպ վստահություն և աջակցություն արդահայդող դարակիր սպյուրքի համանքային հայկական բոլոր գարույցներուն հետ։ Այդ հանդիպումներեն դուրս մնաց իր որոշումով Կրետե մեկ գողմ։ Ինքը այդպես որոշեց, մենք չգանք։ Այդ կողմին հետալ հանդիպումներու ցանկություն հայտնեցինք, զայն համարելով մեր ժողովուրդի փաստացի մասը, անգախ անոր անցյալի և երբեմնի ներկայի դխուր պատմութենեն, որ կվերապերի Արևմտյան Հայաստանին կամ ընդհանրապես հայկական հողային հարցերուն, ըստ երևույթին անդակավին պատրաստ չէ հաշտվելու մեր ազգային իրողություններուն զարգացումներուն հետ։ Արևմտյան Հայաստանի պետական թուրերը միշտ բաց են անգե ներս մտնողներուն համար, թուրերեն ներս մտնողներուն համար բաց են, ոչ թե բադուհանեն ներս մտնողներուն համար։ Հինգերորդ, իսկ ինչ կվերապերի մեր ժողովուրդի երրորդ հատվածին, այսինքն ցեղասպանության օրերուն, Արևելյան Հայաստան ապաստանած հայությունն ու անոնց սերունդներուն, որոնք բավական մեծ տոկոս կգազմեն Արևելյան Հայաստանի այսօրվա քաղաքացիներու թիվին, գրնանք հաստատել, որ մեր կառավարության նստատեղը Երևանի մեջ ըլլալը ինքնին շատ բան կբացատրի։ Մեր պետական կառույցի մեջ մենք ունենք բարձրորակ անդամներ թե Երևանեն և թե տարբեր այլ քաղաքներեն և շրջաններեն, նշելով նաև, որ մեր նորընդիր խորհրդարանի 77 անդամներեն 17-ն զուտ Արևելյան Հայաստանի մեր հայրենակիցներն են։ Մեկ խոսքով, ներկա անկախությունը ստացած Հայաստանի Հանրապետությունը անբաժանելի մասն է Հայաստան պետության։ Մենք այդ բոլորը կդիտարկենք զուտ ազգային քերակույն շահերու գիտակցությամբ։ Վեցերորդ, իհարկե մենք ունենք նաև մեր ժողովրդի այլ հատվածներ, որոնք այսօր կգտնվին այլ պետություններու սահմաններեն ներս։ Այդ հատվածներուն հետ մենք կարողացանք կապեր հաստատել ու լսել իրենց մտահոգություններն ու կենսական խնդիրները։ Յոթերորդ, գիտակցելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության ինքնության և քաղաքացիության հանգամանքի բարձրագույն իրավաքաղաքական կարևորությունը, մեր կառավարությունը խիտ գործունեություն ծավալեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը ստացող մեր ժողովրդի թիվը բարձրացնելու ուղղությամբ և հաջողեցավ գրանցել մոտ նոր 10,000 քաղաքացի, որը երբեք բավարար չէ։ Քաղաքացիությունը, հարազատներ, մեր ազգային իրավունքներուն դեր կանգնիլ կնշանակե։ Յուրաքանչյուր քաղաքացի ինքը կհայտարարի այդ քաղաքացիությունը ստանալով, որ ես այս քրավյալ հայրենիքի իրավունքներուն դերերեն մեկն եմ։ Յուրաքանչյուրը առնվազն այս արտահայտությունը պիտի ունենա Արևմտյան Հայաստանի քաղաքացիությունը ստանալով։ Դերն ես, թե դերը չես։ Ուր կգնանք ճամփորդել այդ անձնակրոնը։ Եղբայր, ճամփորդության համար չէ, ցուն այստեղ կհայտարարես քու դեր կանգնելու հանգամանքը։ Եվ որքան մենք շատանանք, այսօր 28,000 գրանցված քաղաքացի կա, եւ որ գլան 280,000 կամ գլան 2,800,000, լրիվ դարբեր իրավիճակ է ամեն բարակայ։ Ուրեմն երրորդը արդակին թաշտն է։ Այս բոլորը, որ ներկայացուցի ներքին մագարտակներու վրա, մեր իրականացած աշխատանքներու մասին, ընդամենը անհրաժեշտ քայլեր էին մեր հիմնական աշխատանքային թաշտի, այսինքն արդակին թաշտի վրա մեր իրավաքաղաքական դիրքերը հաստատելու և հզորացնելու նպատակով։ Ժողովրդական բազան, ընկերներ, եթե որոշ մագարտակի գիտակցության մենք չհասցնենք
Եվ այս մեր դարած սրբազան աշխատանքին զորավիկներու չվերածենք, մեր արդակին թաշտի վրա աշխատանքները չեն խոչընդոտվիր, բայց ավելի կդժվարանան։ Ինչ կան ավելի մենք աչակցող եւ նեցուկ կանգնող մեր ժողովրդի զավակներ ունենանք մեր շուրջ, մեր թիրքերը արդակին ճակատի վրա ավելի հզոր կլան։ Արդակին թաշտին վրա միակ կորձող, ընդունված եւ դիրող դրամապանությունը միջազգային իրավական հարաբերությունները գարգավորող միջազգային օրենքն է։ Այդ օրենքն դուրս ոչինչ գոյություն ունի։ Միջազգային ընտանիքը մեր դրամապանությամբ չի մտածեր։ Միջազգային օրենքը մեր դրամապանությունը չունի։ Հայերս մեր ներքին կյանքի ընթացքին մեր ողերվե սկացումներով եւ հուզմունքներով ազատորեն գրնանք արդահայտվել ու տոննաներով վեբեր փանաստեղծություններ ու կերտվածներ գրել ու ասկային երկերով քիշերները լուսացնել, անցյալ եւ նախնիներու պարքերով հարփիլ, եւ մենք մեզ աշխարի ամենակարևոր ու հին ազգը կամ տեսակը որակել, հասնելով մինչեւ առարջության մագարտակի վրա, դիեզերքի աստվածներու շարքին նստիլ ու ուրախ երջանիկ մեկս մյուսին երեսը նայելով ժպիտներ եւ հրճվանքներ տարածել։ Այս բոլորը մեր իրավունքն է։ Ցանկացած չափով մենք կգրնանք այս բոլորը ընել։ Ուրիշ ազգություններ եւ ժողովուրդներ կգրնան նույնիսկ նախանցիլ մեր այս յուրահատուկ իրավունքին համար։ Շատ լավ, մինչեւ հոս եւ վերջ։ Հետո գուկա իրականության բահը, երբ արդեն պետք է ստապվիլ մեր կարմրած երեսները սարի ճուրով լավ մլվալ ու դուրս գալ իրական աշխարհ, որտեղ մեր առջև կանգնած են չոր ու խիստ իրողություններ։ Մենք ունենք 2 միլիոն զոհերու խնդիր, որ թերևս պատվարժան լուծում չէ ստացած։ Ինչ առարջություն, ինչ այդտեղ ունենք 2 միլիոն զոհ, ունենք կրավյալ հողեր, արևելքեն մինչև արևմուտք, հյուսիսեն մինչև հարավ, ունենք միջազգային ճանաչումը ստացած պետություն, եւ այդ պետության սահմանները որոշված են իրավարար վճիրով, ու այդ պետության տարածքները կրավյալ կհամարվին միջազգային օրենքի սահմանած հստակ եւ հայտնի հոդվածներով, իսկ կրավյալ հողերու մասին կան նաեւ հստակ եւ հայտնի միջազգային պայմանագրություններու հոդվածներով երաշխավորված իրավունքներ, ինչպես կան նաև մարդկանց իրավունքներով եւ մագի կանոնադրությամբ երաշխավորված ազգային ազատագրման պայքարի հարց։ Մեր կրավյալ հողերուն վրա գաբրի մեր ազգի կրավյալ մեր ազգի զգալի մեծ մասը, որ կսպասե իր թուրսի հարազատներուն սկսելու համար ազգային ազատագրական սրբազան երթը։ Ունենք 10 միլիոնավոր դարակրյալ սպյուրք, որուն 4-րդ սերունդը սկսած է արդեն ցուլվել ու ոչնչանալ։ Ունենք ազգային հարստություններ, որոնք թաղված են սակամնա բանկային հաշիվներու կամ պետություններու հսկողության տակ, որոնք շուտով կգրնան ազգայնացվել ու սեփականացվել նույն այդ բանկերուն կամ պետություններուն կողմէ։ Ունենք ցեղասպանության եւ բռնի տեղահանության հետևանքով հարաճած ու միջազգային օրենքներով հաշվարկված տրիլիոններու չափով նյութական փոխհատուցման իրավունքներ եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչ բարձենալ անցյալի փարքերով։ Այդի փախուստ է կորզնական աշխատանքեն։ Մենք ամենալավ ժողովուրդն ենք աշխարի։ Զամծիր, ինչ ամենալավ, եթե այսքան դու գորուստ ունես եւ այդ գորուստի մասին ոչ մեկ կորցնական կորց գնես։ Նույնիսկ քաղաքացի դառնալով չես մասնակցիր այդ կորցունեության։ Ինչպես կգրնաս բարդանալ։ Հիմա ինչ ենք, սպաղվենք այդ բոլոր իրավունքներով, թե այս գիշեր ինչ ենք ուտելու, խմելու եւ ինչ երկերով մեր տեսակի քերատասությունը կովապանելու մասին մտածենք։ Շատեր պիտի ասեն, լավ եղբայր,
Դուք երազգոտ մարդիկ եք, իսկ մենք իրաբաշտ։ Ուրեմն այս կետեն անդին իմ հաշվետվությունս կշարունակեմ մեզի նման երազգոտ և ազգային արժանապատվություն ունեցողներուն համար։ Հարկելի գործընկերներ, մեր առջև դրված այդ բոլոր վերոհիշյալ հարցերը մենք չենք կրնար մեզ մով լուծել, այլ անպիտի կատարենք միջազգային դաշտի վրա, միջազգային օրենքներով, միջազգային խնդրոարարգակողմերու և պետություններու հետ, և պիտի ներկայանանք միջազգային ընտանիքին առջև, միջազգային չափանիշներով ընդունված գազմով, ներողություն, ու խոսինք միջազգային օրենքի համապատասխան լեզուով։ Սկացումներ չի գան այնտեղ։ Գա օրենքներ, գա հիմքեր, գա փաստաթուղթեր, գա ցև, թե ներկայանալու ցևը գա, թե այդտեղ աշխատելու ցևը գա։ Միջազգային ընտանիքն ու ադյանները պետական իրավունքներու վերապերյալ հարցերը գազմագերպություններու հարցերը գազմագերպություններու կամ գուսակցություններու հետ չէ որ կքննարկե։ Միջազգային ընտանիքն ու ադյանները պետական իրավունքներու վերապերյալ հարցերը գազմագերպություններու կամ գուսակցություններու հետ չէ որ կքննարկե։ Ինչ կանալ այդ գազմագերպություններու անունները ու երկերը դպավորիչ տվին կամ հնչեն։ Համազգային, չեմ գիտեր ինչի կոնգրես, համահայկական, պետությունները կգործակցին պետություններու հետ և միջազգային ճանաչում ունեցող պետություններու հետ։ Հայաստան պետությունն ունի համապատասխան միջազգային ճանաչում 19 հունվար 1920-ի վեր։ Եվ այդ պետությունը միակ լիազոր պետությունն է, որ պիտի ստանցնե այդ խնդիրներու լուծման և իրավունքներու իրականացման պատասխանատվությունը։ Դուք հարկելիներ, այդ պետության նորընդիր ազգային ժողովն եք, և դուք եք այսօր Արևմտյան Հայաստանի կենտրոնական ներկայացուցչական միակ լիազոր մարմինը, և այդ հանգամանքը դուք այսօր ստացաք շնորհիվ Արևմտյան Հայաստանի և Գիլիգյո մեջ ապրող մեր հարազատ հայության մասնակցությամբ այդ խորհրդարանի, թե ընտրություններուն և թե որպես պատգամավորներ։ Եկեք միասին Skype-ի գաբի միջոցով ողջունենք մեր հայրենիքի ներսի հայությունը ներկայացնող մեր պատգամավոր գործընկերներուն։ Հիմա արդեն հարցերը տեղը նստան, իրենց բնական տեղը նստան։ Այս մեկը ինձ համար որպես վարչապետ կհամարեմ կառավարության ամենակարևոր նվաճումն ու իրագործումը 1918 թվականի ընթացքին։ Այս իրագործումը մենք ձեռք բերինք հավաքական ջիքերով և չանքերով, յուրաքանչյուրս իր թիրքերեն և հնարավորություններով։ Սա պատմական և ճակատագրական նախատեպք մնե։ Այս քայլով հարկելիներ, այս պահեն անդին Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական կառույցը գտարնա միջազգային իրավական անձնավորություն, պերսոն ժյուրիդիկ ինտերնացիոնալ, և ըստ միջազգային օրենքին կստանա նաև միջազգային հանրության իրավունքի ենթագայի, սյուժեի կարգավիճակ։ Պատասխանատվությունը մեծ է։ Մնաց ցեզի ներկայացնեմ մեր կառավարության արտաքին գործունեությունները նաև մեկ կարևորագույն իմաստ և արժեք ունեցող այլ իրագործումի մասին, որ կհանդիսանա 30 հոկտեմբեր 2018-ին Բեյրութի մեջ ստորագրված Գիլիգյո միասնական ազգային խորհրդի հիմնադրման հայտարարությունը։ Զորստորագրեցինք Սուրյո և Լիբանանի դաշտի վրա գործող արաբ և ասորի և այլ քաղաքական ուժերու հետ, որոնք մեզի հետ կգիսեն Գիլիգյո ազատագրման հրամայականը, որպես տարածաշրջանի բնիկներ, և որոնք ունին թե քաղաքական և թե ռազմական անմիջական ներկայություն տարածաշրջանի բոլոր երկիրներում մեջ, և այդ ներկայությունն ու կարողությունը կդրամատրեն մեզի և Գիլիգյո ազատագրման սրբազան պայքարին։
մեր նման ճաշնագից ունենալը դարաշրջանի մեջ մեծ կարևորություն ունի, եւ այդ կարևորությունը պիտի ավելի հստականա եկող շրջանին։ Եվ ընկերներ, ովքեր չեն պատկերացներ, մենք այսօր մեր դրամապահության մեջ կամ պատկերացումի մեջ կա ներկա Արևելյան Հայաստանի Հանրապետությունը, բայց երբ կխոսենք Արևմտյան Հայաստան եւ Գիլիգիա, արդեն մենք միջին Արևելքի անբաժանելի մասն ենք։ Չենք կրնար անչատ կերպով մենք մտածել կամ մոդենալ կամ աշխատել մեր հայրենիքի ազատագրման գործընթացի մեջ։ Մենք պիտի մտածենք եւ աշխատենք միջին Արևելքի որպես հիմնական եւ ոչ թե միայն Արևել փաղաթրիչ։ Մենք հիմնական փաղաթրիչներ ենք մեկնենք։ Ինչպես 100 տարի առաջ հայկական լեգիոնի եւ սուրյացիներու համակորձացության փաստն ու իրականությունը, նույնպես այսօր մենք վերականգնեցինք այնինչ, որ այսօրվա պայմանները գենթադրեն։ Հարկելիներ, այս քայլը եւս ունի իր պատմական եւ ճակատագրական կարեւորությունը, որովհետեւ այսօր ժամն է արդեն, որ մեր պետությունը, օժտված լալով միջազգային օրենքներով երաշխավորված իր իրավական թղթադրարով, ժամն է արդեն, որ մենք իջնենք քետնի վրա կորձնական ներկայությամբ եւ պետական մագարտակով։ Գփավարարվում այս կանով ցեզի վստահեցնելով, որ այն ինչ մենք կատարեցինք անցնող 2 տարիներուն ընթացքին դագավինը սկիզբն է։ 2019-ն անցին մեր կորձունեության ոչն ու եղանակը գդրուկ առաջ խաղացի մեջ մտածի արդեն։ Եվ մեր իրակորձություններում մասին այսուհետև ողջ հայությունն ու աշխարը պիտի սկսի իմանալ ու լսել դարաշրջանի եւ օտար այլ լրատվամիջոցներեն եւ ոչ միայն մեր պետական օրգանեն։ Սա շատ կարեւոր է։ Եթե մենք 6 ամսվա ընթացքին արդեն մեր մասին սկսվի արձարձվիլ, վերլուծվիլ, խոսվիլ, հայտարարվիլ տարածաշրջանի արաբական կամ եվրոպական օտար լրատվամիջոցներում մեջ են, արդեն մենք մտած կլինանք միջազգային քաղաքական օրակարգ։ Ավարտելու համար ինձ թույլ տվեք ծեր դիմաց ընթերցեմ 2010 թվականի ընթացքին մեր ընդհանուր պետական կառույցներուն իրակորձած հրապարակային կորձերուն ցուցակը, իսկ ոչ հրապարակայինները կմնան հրապարակման ոչ ենթակա։ 2018 թվականի բոլորը հիմա 2018-ն է, հա՞։ 12 հունվարին նշեցինք ռուսական հռչակագրի 100-ամյակը, որով ջանցվեցավ Արևմտյան Հայաստանի հայության ինքնորոշման իրավունքը մինչև անոր անկախության հասնելը։ 19 հունվարին նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության անկախության 98-րդ տարեդարձը։ 1 փետրվարին Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի պատգամավորական ընտրություններու համար գրանցեցինք առաջին տեկնածուն։ 4 փետրվարին նշեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ստեղծման 7-րդ տարեդարձը։ Մարտ 19-ին 21-ը նշեցինք Արևելյան եւ Հայկական լեգիոնի ստեղծման 100-ամյակը։ Ի հիշատակ հայ կամավորներուն, որ ինքան բադվոթաշտին վրա, եւ նշեցինք Արևմտյան Հայաստանի հայոց նոր դարին։ 28 ապրիլին Ձիձեռնագաբերդի մեջ նշեցինք 1894-ը մինչև 1923 թվական Արևմտյան Հայաստանի կրաված տարածքներեն ներս փնիկ հայ ժողովրդին թեմ թրքական 3 հաջորդական կառավարություններուն կողմէ իրակորձված ցեղասպանության հիշատակը։ 24 մայիսին նշեցինք Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի խորհրդարանի ձևավորման 5-րդ տարեդարձը։ 24 հունիսին Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը նշեց Սևրի ճաշնակրին իր կողմէ վավերացնելու 2-րդ տարեդարձը։ 13 հուլիսին մասնակցեցանք Միացյալ Ազգերու Գազմագերբության ՄԱԳ համակումարին Փնիկ ժողովուրդներու իրավունքներու վերապերյալ։ 4 օգոստոսին նշեցինք Կիլիգիո անկախության հայտարարության 98-րդ տարեդարձը։ Գրգին 4 օգոստոսին նշեցինք Գիլիգյո հայերու ազգային խորհրդի
վերահիմնադրման առաջին դարեթարցը։ 10 օգոստոսին նշեցինք Սևրի Թաշնակրի ստորագրության 98-րդ դարեթարցը։ Սեպտեմբեր 5-ին հարկանքի դուրս մատուցեցինք հանկուցյալ Անահիտ Ժաննիի Աբրահամյանին։ 5 հոկտեմբերին որոշում արինք, որ Արևմտյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը 2019 թվականին հունիսին մասնակցի Արցախի մեջ կայանալիք Եվրոպայի քավաթի մրցաշարին։ 19 հոկտեմբերին ներկայացուցինք Արևմտյան Հայաստանի դիրքորոշումը Արցախի հարցին։ 30 հոկտեմբերին Գիլիգյո հայոց ազգային խորհուրդը տարածաշրջանի Սիրիացի, Ասորի եւ այլ բնիկության հիմքով գործող գարկմը քաղաքական ուժերու հետ ստորագրեց Գիլիգյո միասնական ազգային խորհրդի հիմնադիր հաղորդակցությունը։ 11 նոյեմբերին Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը հարկանքի դուրս մատուցեց հայ ժողովրդի մեծագույն զավակներ Բողոս Նուբարփաշայի եւ Անտրանիկ Օզանյանի հիշատակին Փարիզի Պերլաշեզ Քերեսմանադան մեջ գտնվող անոնց շրիմներուն արչեվ։ Այսը գայացավ առաջին համաշխարհային պատերազմի ավարտի 100-ամյակի միջոցառումներուն առիթով։ 22 նոյեմբերին կազմակերպեցինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի օրենսդիր մարմնի պատգամավորներու ընդրությունները եւ նշեցինք Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրի 98-րդ դարեթարցը։ 2018 թվականի 28 նոյեմբերին նշեցինք Արևելքի լեգիոնի կողմէ Գիլիգյո ազատագրության 100-րդ դարեթարցը։ 30 նոյեմբերին նախագահական 2018-11-30 թվագիր թիվ 51 հրամանակրով հաստատեցինք Արևմտյան Հայաստանի օրենսդրական մարմնի պատգամավորներու ընդրություններուն արդյունքները հրապարակելու որոշումը եւ ընդունեցինք կազմակերպել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խորհրդարանի երկրորդ գումարման առաջին նստաշրջանը, այս մերնաստաշրջանը։ Ներողություն։ Հարգելի գործընկերներ, ներկայացվածը հիմնական միջոցառումներու ցուցակներ։ Կողքին ունեինք նաև բազմաթիվ այլ գործունեություններ, որոնք չենք նշած այստեղ։ Այսպիսով Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության հաշվետվությունը անցնող 1-2 տարիներու ընթացքին կհասնի իր ավարտին։ Իրագործվածները յուրահատուկ եւ հատկանշական էին, բայց անոնք միայն սկիզբն են։ Մեր արչեվ քալիք ժամանակներուն թերևս այս բոլորի տասնապատիկը աշխատանքները գենթադրվին, որու համար պատրաստ պետք է լինենք մեր pedagogական գարուցներու ամբողջական ներուժով եւ կարողություններով։ Հարգելի գործընկերներ, Կառավարության հաշվետվությունը կհասնի իր ավարտին եւ ըստ Արևմտյան Հայաստանի սահմանադրության օրենքով պաշտոնապես կհայտարարեմ մեր Կառավարության հրաժարականը։ Շնորհակալություն ձեր համբերության համար։ Շնորհակալություն բարոն նախագահ, շնորհակալություն ընկերներ, գործընկերներ, հարազատներ, մեր բոլորին համար, հատկապես ինձ համար մեծ պատիվ էր յուրաքանչյուր մեկ վարգյանը, որ ես ձեր հետ անցուցի եւ աշխատեցա մեր այս սրբազան աշխատանքի մեջ։ Կրնալալ մեր աշխատանքը գադարյալ չէր, բայց մեր կարողության սահմաններուն չափեն քիչ մնալ ավելի մենք դվինք։ Եվ փորձարություն ցեր կցկեցինք, հիմա գրնանք ավելի դալ, անկախ թե որ թիրքի վրա աշխատենք։ Մեզ համար այս միասնական հոգին է, այս մեզ միացնող մեկ նպատակն է, սրբազան նպատակը, հայրենի ազատագրումը, այդ է կարևորությունը, որ մենք այս մեր ամենամեծ ցերբերումն է, որ մենք ստեղծեցինք այս մթնոլորտը, մեկ սիրտ, մեկ հոգի միասին աշխատելու։ Շնորհակալություն բարոն նախագահ, շնորհակալություն անգամ եւս ընկերներ։